Ենիսեյան պալատը Ֆրանսիայի նախագահությունը մտորում է, թե ինչ կերպ նորից հայոց ցեղասպանությունը ժխտել է քրեականացնող օրինագիծը ներկայացնի խորհրդարանի քննարկմանը։ Այսօր Երևանում հայտարարեց Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Անրի Ռեյնոն, վստահեցնելով, որ Ֆրանսիայի նախագահը հավատարիմ կմնա իր նախընտրական խոստմանը։ Այդ մասին նա անձամբ է հայտարարել, նկատեց դեսպանը։ Նրա գնահատմամբ սա զուտ ֆրանսիական մոտեցում է, զերծ որևէ երկրի ազդեցությունից։ Խոսելով Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման մասին, Անրի Ռեյնոն ընդգծեց վերջին շրջանում ԵԱՀԿ Մինսկի խմբի ակտիվությունը միտված խաղաղ կարգավորմանը։ ԱՄԵԿ Plus-ը դեսպանից հետաքրքրվեց, թե արդյոք ավելի գործնական քայլ չի կարող անել Ֆրանսիան, և արձանագրելով Եվրոպայում սովորական սպառազինությունների մասին պայմանագրի ակնհայտ խախտումը Ադրբեջանի կողմից, ըստ հաստատված քվոտաների սպառազինության ստուգումներ իրականացնի, օրենքով սահմանված իր լիազորությունների շրջանակում։ Դեսպանը պատասխանեց հիշեցմամբ, որ ԵԱՀԿ համանախագահ երկրների նախագահների վերջին հայտարարությունում բավականին հստակ ասվում է, որ ռազմական կարգավորման տարբերակ չկա, խնդիրը պետք է լուծվի միայն խաղաղ ճանապարհով։ Եվ հետո զգուշացրին, խստորեն պահպանել հրադադարի ռեժիմը, ապահորդորեցին, կոչ արեցին կողմերին ձեռնպահ մնալ ռազմատենչ հայտարարություններից։ Ինձ թվում է, որ միջնորդ երկրների նախագահների մակարդակով արված աներկբա, առանց երկիմաստությունների արված հայտարարությունը գալիս է վերահաստատելու խնդրին նրանց ընկալման հստակ մոտեցումը։ Ինչ վերաբերում է տեսչական ստուգումներին, ապա ինչու ոչ, հնարավոր բան է, բայց միայն այն օրենքների սահմաններում, որ գործում է ԵԱՀԿ շրջանակներում։ Նկատենք, որ հենց Եվրոպայում սովորական սպառազինությունների մասին պայմանագրով սահմանվում է տեսչական ստուգումների իրականացում։ Դիանա Մարկոսյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՊՎ։